մարդիկ, որ հաստատի ասացիկ հարցին պատասխանելով, գնաճը չի բացառվում եւ 2019-ին կարա գնաճ լինի, արդյոք սա հենց այդ հարկային օրենսգրքի փոփոխությունների արդյունքում է գնաճ լինում եւ ինչքան գնաճ է կանխատեսում։ Միայն օրենքով սահմանված շրջանակում, այսինքն կապետական բյուջեի մասն օրենք, որ սահմանում է գնաճի ոչ միջակայք, դուք գիտեք, որ այն միշտ կառավարելի է եւ կենտրոնական բանկը եւ կառավարությունը շատ հետեւողական են այդ հարցում։ Այդպես, այսինքն արտարած որևէ բան չի սպասվում։ Իսկ մենք կտեսնենք լուրջ գնաճ։ Չէ, լուրջը որն է, օրենքով սահմանված սահմաններում կարելի գնաճ որը թույլատրելի միջակայքում։ Հա, եւ թվային էլ ասեք, էլի պահանջում։ Ինչպես 4%-ը չգերազանցում։ 19-ի համար։ 19 թվականի համար։ Դա չի բացառվում, որ կարա ավել լինի։ Որ ապրանքներն են։ Կարծում եմ չէ։ Այդ ես չեմ կարող ասել, որ ապրանքներն են հիմնականում թանկանալու, կախված է շուկայի եւ ապրանքների նկատմամբ կոնկրետ պահանջարկի գնահատականից։ Պարոն Խաչատրյան, իսկ կառավարության այսօր վարտահերթին ստի ինչ օրակարգով եք մասնակցել մուտքը։ Տեղեկատվություն չկա այդպես։ Պետական բյուջեից առանձին ծրագրերով հատկացումների։ Զուտ դրամական միջոցների հատկացման վերաբերյալ որոշումներ են կայացվելու։ Ինչ ոլորտ։ Ընթացիկ հարցեր են։ Ընթացիկ հարցեր են, բայց այնքան հրատապ, որ արտահերտից հրավիրելու անհրաժեշտություն է եղել։ Այո։ Եթե ստինում է սովորաբար։ ԱՎՑ-ն է հրապարակել տվյալները եւ փետրվարի համար 76% տնտեսական աճ է արձանագրվել։ Ինչի հաշվին է ապահովել։ Ես դեռ չեմ հասել, գիտեք, թվերը նայել։ Տնտեսական ակտիվություն, այո, 12-ին է հրապարակվել, ես շարունակ քննարկումների մասնակից եմ եղել, երբ որ հետ գնամ նայեմ, կպարզաբանեմ թվերը։ Պարոն նախարար, բայց այնուամենայնիվ գնաճին վերադառնալով, քաղաքացիները չեն զգալու այդ տատանումները եւ հիմնականում իրենց գրպանի վրա դա չի արտացոլվելու բացասական արդյունք։ Եվ մի լրացում էլ ի՞նչ է նշանակում նա կառավարելի գնաճ, եթե օրինակ քաղաքացու համար թեկուզ 20 դրամով թանկանալու է։ Կառավարելի գնաճը այն գնաճն է, որը գտնվում է օրենքով սահմանված միջակայքում, եւ գիտեք, բոլոր դեպքերում քաղաքացիները կզգան, եթե 1% լինի 1%-ի չափով կզգան, 2-2, 3-3, այսինքն այնպես է, որ մենք միշտ էլ գտնվում ենք նման միջավայրում, երբ որ գները որոշ չափով բարձրանում են, բայց նաեւ այդ բարձրացող գները եկամուտներն ապահովում մյուս կողմից ձեռնարկությունների համար, համապատասխանաբար նաև աշխատատեղերում տեղի ունեցում աշխատավարձերի որոշակի բարձրացումներ, եւ դա էլ տնտեսական աճի անհրաժեշտ նախապայմաններից մեկն է։ Եթե մենք ավելի շատ ժամանակ ունենայինք, կարող էինք խոսել, թե ինչպես է գնաճը նպաստում տնտեսական աճին, բայց առանց չափավոր գնաճի տնտեսական աճ չի լինում։ Տեսեք, սովորաբար գնաճ արձանագրվում է այն պատճառով, որ տնտեսության մեջ արտակեն սահմանափակ ռեսուրսներ եւ այդ սահմանափակ ռեսուրսների համար տնտեսական սուբյեկտների միջև պայքարը ստիպում է, որ նույն ռեսուրսի համար մեկը պատրաստ լինի վճարել ավելի բարձր, քան վճարում էր 3։ Այսինքն պահանջարկը տվյալ սահմանափակ ռեսուրսի նկատմամբ առաջացնում է գնաճ։ Կենտրոնական բանկի եւ կառավարության խնդիրն է եւ օրենքով սահմանված խնդիրն է, որ այնուամենայնիվ դրամական եւ ֆիսկալ քաղաքականության միջոցով, դրամավարական եւ հարկաբջետային քաղաքականության միջոցով կառավարեն այդ գնաճը, որ չհասնի դա անվերահսկելի, եւ Հայաստանի Հանրապետությունը գիտեք, որ մակրոտնտեսական կայուն վիճակ է շատ երկար ժամանակ եւ հիմա նույնպես, եւ դա չի սպառնում որևէ կերպ քաղաքացիների բարեկեցությանը, բայց ես շեշտեցի, որ երբ որ կա հարկային վարչահարության բարելավում եւ հարկային վարչահարությունը ստվերից դուրս է բերում տնտեսական սուբյեկտների որոշակի հատվածի, ապա դա պահանջում է, որ տնտեսական սուբյեկտները իրենց վաճառած ապրանքների եւ ծառայությունների նկատմամբ վճարեն հարկերը, այդ թվում ավելացված արժեքի հարկը, որը գնային գործոն է եւ որոշ չափով ազդում է նաեւ գների վրա։ Եթե 3 օրինակ մեկը իր ապրանքների արտադրած ապրանքների մի մասը վաճառում էր առանց ավելացված արժեքի հարկը ամբողջությամբ վճարելու, իսկ այսօր վճարելու է նաև ամբողջությամբ ավելացված արժեքի հարկ, որոշ չափով իր գների ավելացում կարող է նկատվել։ Իսկ երբանից գալի դա անպայման չի, որ կփոխանցվի շուկային հավասարաչափ ձևով, որովհետև շուկայի բոլոր մասնակիցները չի, որ ունեցել են ստվերային շրջանառություններ, եւ նրանք, ովքեր արդեն ունեին ամբողջությամբ հայտարարագրվող
իրացման շրջանառություններ իրեն գները չեն փոխի կամ կձգտեն չփոխել, բայց քանի որ են մյուսները կփոխեն, կառաջանա որոշակի գնային ճշգրտում։ Իսկ երբ գալի կլինի գնաճը։ Չեմ կարող ասել, ես ոնց կարող եմ ձեզ կանխատեսել, թե գյուղատնտեսությունում չէ, որովհետև գյուղատնտեսությունում ավելացված արժեքի հարկ չկա էլ, որ դրա վարչարարություն լիներ եւ դա էլ իր հերթին ազդի։ Իսկ սպառողական զամբյուղի անհրաժեշտությանը, այսպես հացի թանկացմանը, չէ, ես կարծում եմ, որ չէ, առաջին անհրաժեշտության ապրանքների մի գեր կարևորեք իմ ասացը։ Ես ասացի, որոշ չափով հնարավոր է դա ազդի գների վրա։ Իսկ երբ զգալի կլինի այդ ճանապարհը։ Որովհետև հիմա, երբ որ ձեր շեշտադրումներն են հնչում, ես կարծում եմ, որ չեղած հարցից ուզում եք բան ստեղծել։ Դե միշտ գնահատում է պարոն հանգստություն, որը որ ձերի թանկացումը անհրաժեշտ չէ, դա ես խնդրում եմ, որ դուք կոնտեքստից դուրս չբերեք ինձ։ Խոսքերը զգալի կլինի այդ ճանաչը գնաճը, ասում են 2010-ին, բայց որ ամսից։ Բայց ով ասաց, որ պետք է զգալի լինի, ինչ որ մի ամսից սկսած։ Ես ընդամենը պարզաբանեցի, որ երբ որ կա հարկային վարչարության բարելավում, դա կարող է որոշ չափերով գների վրա ազդել։ Պարոն Մախարը, եւ մի հարց է մենաշնորների դեմ պայքարից, դուք օրինակ վերեցիք ծրագրում, որ շաքարավազի շուկայում, բանանի շուկայում, նավթամթերքի շուկայում են մենաշնորների դիրքը, գերիշխող դիրք ունեցող ընկերությունների այսպես ծավալները նվազել, բայց մենք տեսանք տարեսկզբին ավելի շուտ հեղափոխությունից հետո, օրինակ բանանի գինը կտրուկ նվազեց, իսկ հիմա կրկին աճել է։ Ես պարզաբանումներ կարդացի այդ կապակցությամբ, ինքս չեմ ուսումնասիրել հարցը, բայց ասում են, որ սեզոնային նշանակություն ունի, և ամրանն է նկատվում ամենացածր գինը, իսկ մնացած ամիսների ընթացքում որոշակի տատանումներ լինում են։ Այսինքն այն, որ ներկայում կաշուկային որոշակի գների բարձրացում, դա չի նշանակում, որ մենաշնորհային իրավիճակ է խորանում, այլ հակառակը, շուկան շարունակում է ազատականացվել, ուղղակի միջազգային տատանումները գնի, ազդում են նաև Հայաստանի շուկայի վրա։ Իսկ բացի բանանից ուրիշ կամ նավթամթերքից, շաքարավազից ուրիշ ինչ շուկաներ են ազատվել մենաշնորից։ Դուք կարդացել եք զեկույցում բոլոր այն դեպքերը, որոնք որ նշված են, նոր ավելացնելու բան չունեմ։ Պարոն Խաչատրյան, դուք նշեցիք, որ հարկային վարչարարության պայմանավորված է, որ այդ որոշակի գնաճը կարող է լինել, այսինքն նախկինում, նախորդ իշխանությունների ժամանակ չկար այդ հարկային վարչարարությունը, կար գնաճ, բայց ոչ այն չափի, ինչ որ հիմա։ Նախկինում փաստորեն կարող են արձանագրել, որ անհիմն է եղել այդ գնաճը, այսինքն պայմանավորված է եղել տնտեսվարողների կամայականություններով։ Չէ, ես չեմ կարող այդպիսի բան ասել, որ ես նույնիսկ տեսեք, ամենասկզբում ասեցի, որ գնաճը սովորաբար տնտեսական աճին նպաստող երևույթ է, գնաճը սովորաբար պայմանավորված այն հանգամանքով, որ ռեսուրսները սահմանափակ են տնտեսության մեջ, եւ որ տնտեսվարող սուբյեկտները այդ սահմանափակ ռեսուրսները իրենց արտադրական նպատակներին ծառայեցնելու համար միմյանց միջև մրցում են։ Կառավարությունների և կենտրոնական բանկի անելիքն է, որ այդպիսի մրցակցության պայմաններում գնաճի մակարդակը պահեն որոշակի շեմի վրա, միջակայքում։ Եվ եթե մի դեպքում դա հարկային վարչարարության պայմանավորված փոփոխություն է, իրենք թույլ կտան, որ այդ հարկային վարչարարության պայմանավորված փոփոխությունը ընդհանուր թույլատրելի մի մասը զբաղեցնի։ Այսինքն ընդհանուր առմամբ դա շարունակում է լինել կառավարելի գործընթաց, և անհանգստանալու հատուկ որևէ պատճառ չեմ տեսնում։